Սիրելի հայրենակիցներ, Դավթյան և Մարիամյան կրթական հաստատությունը շուշ 27 տարի է հայոց լեզվի և մշակույթի դասընթացներ է կազմակերպում Լոս Անջելեսի շրջանի տարբեր քաղաքների հանրակրթական դպրոցներում, դասերի ավարտից անմիջապես հետո։ Սա բացառիկ առիթ է հայրենիքից դուրս ձեր զավակի դպրոցում մայրենի լեզվի դասավանդման համար։ Հարգելի ծնողներ, եկեք բոլորս միասին պայքարենք ձուլման դեմ և պահպանենք մեր ոսկեղնիկ մայրենին։Արձանագրությունների համար կարող եք զանգահարել հետևյալ հեռախոսահամարով 818-548-8461։Բարև ձեզ, սիրելի հեռուստատեսողներ, սկսում ենք այսօրվա Դավիթյան Մարիամյան կրթական հաստատության մեր ծրագիրը։ Ունեմ մի քանի հայտարարություններ և դրանից հետո ունենք սիրուն ֆիլմեր, որ պիտի ձեզ ցույց տանք մեր դպրոցների աշխատանքից, դասարաններից, ուսուցչական կազմից, որ կարծում եմ հետաքրքիր է լինի համարն։ Առաջին հայտարարությունը ուրեմն վերաբերվում է մեր այս ամառվա շրջանի մեր գրասենյակային աշխատանքների վերաբերյալ, որը ընդհանուր առմամբ ամեն ինչը ուրեմն վերաբերվում է մեր արձանագրությունների։ Արձանագրությունները, որտեվ եկող տարի վստահ եմ, որ սեպտեմբերի սկիզբից մեր հայրենի դասարանները պիտի սկսի այս շրջանի ամերիկյան պետական դպրոցների մեջ, ուրեմն արձանագրության համար աշխատանքները սկսել են այն աշակերտները, որ արդեն մեր ծրագրերի մեջ են եղել և մենք ունենք իրենց հասցեն, ունենք իրենց տեղեկությունները, ուրեմն իրենց համար արդեն արձանագրության թուղթերը, այդ մեծ ուրեմն package-ը իրենց համար ուղարկվել է։ Ուզում եմ խնդրել այն ծնողներից, որ արդեն ստացել են այդ թուղթերը արձանագրության, ուրեմն անմիջապես լրացնեն և մեզ հետ ուղարկեն։ Հետ ուղարկեն, որովհետև պետք ունենք մենք այդ տեղեկություններին եկող տարվա պատրաստվելու այդ աշխատանքների համար։ Ուրեմն, ինչպես իմանում եք, մենք ամբողջ դպրոցները, որ թիվը անցյալ տարի 25 դպրոց էր, այդ դպրոցներին ուրեմն մենք պիտի դիմենք իրենց այդ շրջանի կրթական խորհրդին, ինչպես ասած իրենց school district-ին պիտի դիմենք։ Ուրեմն դիմում ենք իրենց, ներկայացնում ենք այն դպրոցների ցանկը, որ մեր հայրենի դասանները այդ դպրոցների մեջ է տեղի ունենալու, ներկայացնում ենք և այդ ուրեմն թուղթերի մեջ պիտի նաև իրենցից մենք ուզենանք, որ ամեն դպրոցի մեջ քանի դասարան պետք ունենք, ամեն օր մեկ դասարանով ենք բավարարվում, երկու դասարան, թե երեք դասարան։ Ուրեմն որտեղից են կարողանում այդ թիվերը ներկայացնել, պարզ է, որ այդ արձանագրությունների ցանկի վրայից։ Ուրեմն ինչքան մենք շուտ կարողանանք այդ տեղեկությունները ձեռք բերել, այդքան ավելի պարզ և ավելի ճիշտ կարող ենք այդ տեղեկությունները փոխանցենք school district-ներին, որ ընդհանրապես այդ school district-ները Glendale Unified School District-ն է, Burbank Unified School District-ը և Los Angeles School District-ը։ Ուրեմն ժամանակ է բռնում, մինչև որ այդ թուղթերը ներկայացնելուց հետո կարողանանք այդ դիստրիկտներից, ուրեմն այդ կրթական խորհրդից, ինչպես ասելով, կարողանանք, որ իրենցից այդ իրավունքները ստանան։ Ուրեմն որպեսի մենք կարողանանք սեպտեմբերի 1-ից մեր դասանները սկսենք, ուրեմն ավելի շուտ պիտի սկսենք այդ աշխատանքներով զբաղվել, որ ժամանակին այդ թուղթերը պատրաստ լինի, որ մենք կանոնավոր այդ իրավունք ունենանք, որ մուտք գործենք այդ դպրոցները և սկսենք մեր ծրագիրները։ Ուրեմն մեր թուղթերը, այդ արձանագրության թուղթերը ուղարկված է այն ընտանիքներին, այն անձնավորություններին, որ արդեն մեր դպրոցներում մաս են կազմ անցյալ տարի։ Բայց որևէ մի նոր աշակերտ, որևէ նոր ուրեմն արձանագրվող, որը մենք որևէ տեղեկություն չունենք, խնդրեմ, որ իրենք ինչքան շուտ կապվեն մեր գրասենյակներին, եթե մտադիր են, որ եկող տարի ուրեմն իրենց փոքրիկներին, իրենց աշակերտներին ուղարկեն մեր ծրագրերի մեջ, եթե մտադիր են, ուրեմն պիտի կապվեն մեր գրասենյակին, արդեն տելեֆոնի համարը տեսնում եք պաստարի վրեն 548-8461 թվով, 81-8-ով իհարկե, կարող եք կապվեք և մեզի տեղեկացնեք, որ դուք ուզում եք այս տարվանից սկսեք ուրեմն ձեր աշակերտներին կամ ձեր երեխեքին ուրեմն մեր ծրագրերի մեջ արձանագրեք։ Անմիջապես մեր գրասենյակը ձեր ուրեմն տեղեկությունները պիտի վերցնի և այդ թուղթերը ուրեմն ուղարկեն ձեզ։ Լավ կլինի, որ առաջավոր պատրաստված լինեք, եթե արդեն մտադիր եք, եթե արդեն իմանում եք,
որ պիտի այդ քայլը վերցնենք, ուրեմն այդ թուղթերը շուտ ուղարկեք մեզ համար։ Մենք այդ ամբողջ ցանկերը պատրաստելուց հետո է, որ նոր կարողանում ենք որոշ չափով որոշել, որ որ դպրոցների մեջ մենք մեր ծրագիրները սկսվելու է, որ մոտավորապես ամեն այն դպրոցները, որ մենք անցյալ տարի եղել ենք, այդ դպրոցները պիտի սկսվի։ Բայց հարցը դասանների թիվն է։ Որոշ դպրոցների մեջ մենք 4 դասաններ պետք ունենք, որոշ դպրոցներում 2 դասաններ։ Որոշ դպրոցներ կան, որ իրենք իրենց դասանները այդ ժամերին, որ մենք պետք ունենք, ուրեմն իրենք այդ դասանները չեն կարող մեզ տրամադրեն։ Ուրեմն մենք պիտի առաջավոր իմանանք, որ այդ դպրոցներում իրականությունները ինչ են, դասանները մեր ուզեցած ձևով մեզի տրամադրվում է, չի տրամադրվում, եւ եթե չի տրամադրվում, ուրեմն ժամանակ ունենանք, որ խոսենք իրենց տնօրենիչան հետ, որ ընդհանրապես միշտ մենք կարողանում ենք ապահովել այդ դասանների թիվը։ Բայց խնդիրը ժամանակն է, եւ խնդիրը այն է, որ կարողանանք ճիշտ սեպտեմբերի սկզբից մենք կարողանանք մեր դպրոցները արդեն դուրեր բացել։ Պարզավոր, երբ որ դասանների թիվը, աշակերտների թիվը արդեն պարզվում են, նաև մենք կարողանում ենք մեր ուշական կազմը համաձայն այդ պահանջին ուրեմն դասավորել։ Մոտավորապես լուրջ ծրագրի հարց կա այդտեղ, մոտավորապես 40 հոգեանոց ուշական կազմ այս աշխատանքով են զբաղվում, եւ այս ուշական կազմին պիտի դասավորենք, ով որ դպրոցները պիտի եթա, որ օրերն են ետում, Գրենդելի քաղաքումն է, Լակրասենտայն, Լակենադա, կամ Բերբանկ, կամ Հոլիվուդ, կամ Գրանդա Հիլս, տարբեր քաղաքներ են, որ այս ծրագիրը պիտի պատրաստվի, եւ սեպտեմբեր 1-ին ամենը պատրաստ լինեն, թե մեր ուշական կազմը, թե մեր գրասենյակը, թե սկուլ դիստրիկտները, ու իրենք էլ պիտի իմանան, որ դասաններն են տրամադրում մեզ։ Ուրեմն այդպես շատ 1 օրվա, 2 օրվա կամ մի քանի շաբաթվա գործի։ Խնդրեմ ձեզնից, որ ինչքան շուտ ձեր կապը հաստատեք մեր գրասենյակի հետ, եթե նոր եք, եթե մենք չունենք ձեր տեղեկությունները, ուրեմն փոխանցեք այդ տեղեկությունները, իսկ նրանք, որ արդեն մեր աշակերտներն են եղած, ձեր փոքրիկները, այդ թուղթերը արդեն վստահ են, որ ձեր տուների մեջն է, լրացրեք եւ հետ ուղարկեք մեզ։ Շատ ուրախ ենք, որ նորից 1 տարի եւս մենք պիտի կարողանանք ձեր փոքրիկներին ներառնել մեր ծրագիրների մեջ եւ կարողանանք իրենց սովորեցնել մեր մայրենին։ Եվ վստահ եմ, որ դուք եք նրանք, որ արդեն այդ փորձարարությունն եք մեր կազմակերպչան հետ, արդեն տեսել եք այդ լավ դասանները, այդ ծրագիրները եւ այդ հանդեսները ամեն ներկայիք եղել եւ իմանում եք ինչ սիրուն հետաքրքիր ծրագիր է։ Մանավանդ երբ որ ձեր փոքրիկները, ձեր աշակերտները ամերիկյան դպրոցի միջավայրումն են եւ հենց իրենց դպրոցների մեջ ուրեմն ստանում են այսպիսի մեր կրթություն, որը վերաբերում է մեր մայրենին, որը կապ ունի մեր ընդհանուր այդ կարգախոսին, որ ասում ենք մեր երեխեքին պիտի անպայման պիտի հայ մեծացնենք, չթողնենք, որ ձուլվեն։ Եկող տարի մեզ համար շատ հետաքրքիր տարի եւ շատ կարեւոր տարի է, ինչպես ամեն դիմանում եք, ամենես պատրաստվում ենք այդ մեծ տոնակատարությունը, որը վերաբերում է այդ ցեղասպանության 100 ամյակը տոնելու համար։ Մեր կազմակերպչությունը նաեւ արդեն սկսած է այդ ծրագիրները, որ եկող տարի ամբողջ մեր աշխատանքները, ամբողջ մեր մեմադրությունները, հանդեսները, ձեռնարկները ամենը այդ ուղղությամբ աշխատանք ծրագրվում։ Եվ վստահ եմ, որ ձեր աշակերտները, ձեր փոքրիկները, ձեր զավակները միանալու են մեր ուշական կազմի հետ, մեր կազմակերպչան ամբողջ անդամների հետ, եւ միասին այդ շատ կարեւոր տարին պիտի ծրագրված պիտի քայլենք առաջ։ Ամենից նպատակը 1 է, ամենից ուզում ենք միասին ձեր ձեռքի տալով մեր փոքրիկներին այս հայրենիքից հեռու ապերում կարողանանք իրենց հայ մեծացնենք։ Վստահ եմ, ամեն դեր այդ գաղափարի դերն է, ամեն դեր համոզված եք, մենակ այդ աշխատանքն է, որ պիտի սկսենք։ Ուրեմն հիմա պիտի ձեզի ցույց տանք, մենք անցյալ տարեշրջանում մեր տարբեր դպրոցներից ուրեմն ֆիլմեր ենք պատրաստել, քանի ռոպանոց, մոտավորապես 10-12 ռոպանոց, 7-8 ռոպանոց ֆիլմեր են, տարբեր դպրոցներն են այս շրջանի։ Արիթները եղել է, որ այդ ֆիլմերից որոշ չափով ցույց տվել ենք, որոշ ծնողներ, որոշ ընտանիքներ կարողացել են այդ ֆիլմերը տեսնել, որոշները չեն կարողացել տեսնել, տելեֆոններ պատահած մեր գրասենյակ եկեցա, որ մենք շատ էինք ուզում այդ օրը նայենք, բայց չկարողացանք իմանալ, որ այդ օրը պիտի այդ ծրագիրը ուրեմն սփռվի։ Այսօր հավաքել ենք որոշ հատվածներ, որոշ հատվածներ այդ ֆիլմերից, և ուզում ենք, որ այդ ֆիլմերից ես ներկայացնել, կտեսնեք ձեր փոքրիկներին, մեր աշակերտներին,
ամերիկյան դպրոցների մեջ, որ պատահած երբ որ ֆիլմը նայում եք, չի ենում հասկանալ, որ այդ դասարանը, այդ ժողովուրդը, որ այդտեղ են, այդ երեխեքը, այդ ուսուցչական կազմը, այդ դասերը, որ տեղի ունենում ամերիկյան դպրոցների մեջ է։ Շատ հետաքրքիր է եւ մենք ուրախ ենք, որ կարողանում ենք այդպիսի տեղեր մուտք գործել եւ մեր հայ երեխեքին, հայ աշակերտներին ծանոթացնել մեր լեզվի հետ, սովորեցնել իրենց մեր մայրենին։ Միշտ ասել ենք, որ ամենակարևորը այս աշխատանքի մեջ մեր հայկական դպրոցներն են։ Շատ ուրախ եմ, որ նաև ունենք 12 հատ տարբեր հայկական դպրոցներ, որը արդեն այդ դերը առաջի այդ տեղն են գրավում, որ այդ դերի մեջ են, որ մեր երեխեքին աշխատում են, որ հայ պահեն։ Բայց այդ շրջանակից դուրս հազարավոր ուրիշ երեխեր կան, որ ամերիկյան դպրոցների մեջ են, որ մենք մեր փոքրիկ մասն ենք կարողանում նաև լրացնել այդ սուրբ աշխատանքի մեջ, եւ վստահ եմ, որ կարևոր մասն է, որտեւ այդ խումբ երեխեք, որ ամերիկյան դպրոցների մեջ են, մոտավորապես հերո են այսպիսի աշխատանքներից, որ կարծում եմ ճիշտ տեղն ենք, որ կարողանում ենք մենք նաև այդ երեխեքին ներառնել այս մեր ընդհանուր հայապահպանման աշխատանքների մեջ։ Ուրեմն այդ ֆիլմերից պատրաստել ենք մի քանի ֆիլմ, որը պիտի ներկայացնենք, որ եթե կան ձեր մեջ որոշները, որ շատ ծանոթ են մեր ծրագրերի հետ, տեսնեն, երբ որ խոսում ենք մեր հայրենի դասանների արդիվ, երբ որ խոսում ենք ամերիկյան դպրոցների մասին, մոտիկից իրենց աչքով նաև տեսնեն, որ ինչ է կատարվում այդտեղ։ Վստահ եմ, որ նրանք որ ունեն փոքրիկներ եւ դեռ չեն որոշել իրենց երեխեքին այդպիսի ծրագրերի մեջ արձանագրեն, այդ ֆիլմը տեսնելով պիտի համոզվեք, որ իսկապես մեծ բան եք ձեռիս տալիս, եթե ձեր երեխերը այսենց այսպիսի մեծ ծրագրերից հեռու են։ Ուրեմն ցեզի հրավիրեմ միասին այս ֆիլմերը նայենք եւ ապակա այս մեր երկու շաբաթվա մեջ մենք փորձելու ենք այդ տարբեր ծրագրերից ձեզ ներկայացնենք, որ ավելի շատ ճանոթանաք մեր աշխատանքի հետ, մինչեւ սեպտեմբեր ամիսը, որ արդեն մենք պիտի լինենք պատրաստ եւ ամեն աշխատանքները լրացած, որ ամիջապես պիտի անցնենք իսկական գործի մեջ, եւ այդ իսկական գործը այն է, որ մեր ուսուցչական կազմը պիտի մտնեն այդ դպրոցների մեջ եւ ձեր երեխեքի հետ միասին մեկ նոր տարի պիտի սկսեն, որ այդ երեխերը այդպեսի հպարտ, համոզված եւ սիրուն հայրեն խոսելով, ոտնաբորներ ասելով, հոգով, սրտով, ամեն ինչով պատրաստված մեր հայ որդի։ Ուրեմն մեզնից տեսչուն եւ հրավիրում եմ, որ այդ ֆիլմերը ուրեմն միասին նայենք Station Z-ից։ Սիրելի հայրենակիցներ, Դավթյան եւ Մարիամյան կրթական հաստատությունը շուշ 27 տարի է հայոց լեզվի եւ մշակույթի դասընթացներ է կազմակերպում Լոս Անջելեսի շրջանի տարբեր քաղաքների հանրակրթական դպրոցներում, դասերի ավարտից անմիջապես հետո։ Սա բացառիկ առիթ է հայրենիքից դուրս ձեր զավակի դպրոցում մայրենի լեզվի դասավանդման համար։ Հարգելի ծնողներ, եկեք բոլորս միասին պայքարենք զուլման դեմ եւ պահպանենք մեր ոսկեղնիկ մայրենին։ Արձանագրությունների համար կարող եք զանգահարել հետևյալ հեռախոսահամարով 818-548-8461։ Դու մեր մեծ երկի գազանակիր եւ մեր պատմության մեծագույն դիվան, մեր ազնվագույն գովասանագիր, մեր մտքի պահես հոգու օթևան, անցյալին պարզված դու մեր լսափով եւ մեր խոսափան գալիքին ուղված, դու մեր սրբություն կնքված մեծ ռոպով նարեկացիով օծված ու յուղված։ Դաժան դարերի ամեն մի ժամին շատ բան են խելել մեզնից թշնամին, բարթելով վերքին վերք ու անարգան, հետության վրա մի նոր հետություն, խելել է մեզնից հանգիստ ու հարգան, խելել է մեզնից փառք ու մեծություն, խելել է կյանքը մեր, կյանքի ցելթան, մեր հողը, հողը, մեր սուրբ հայրենի։ Շան բանից են մեզ զրկել վայրենին, մեր կերացացինք սել են աժան, բայց եմ դարավոր բնիկ վայրերի, կորստի լեղի կարոտն եք սել, մեր խումի խանել մեր սուրտ մայրենին, արդյունքը, սակայն է վայրունը սել,
բայց մենք չենք զրկվել մեր բերնի համից, կաղջացել ենք մենք մեր կաղջը բարով, մեր հայրենահավ Անուշ բարբարով։ Բավո, բավո։ Չէ կարողացան կեզ մեզ իծխլել, և պարձ է, հստակ ու որոշ, որ չեն են կարող կեզ մեզ իծխլել, ինչպես չեն կարող խլել մի դրոր, որ հաջորամյա դաժան մարտերում հոգպողացել է միշտ էլ սրտերում։ Եվ ինչ խաչագով դեր պիտի հասնի, որ քեզ կամենա գողանալ մեզնից, մի ասա մեզնից, աշխարից ասա, չէ որ դու հիմա ոչ մի այն լեզու, այլ էլ մասունք ես մի սուրբ, անկողոպտելի մասունք սրբազան, դարերի խորքից դարերին հասած։ Ելույթ է ունենում Բաննա Հասմիկը, Վալևիու դպրոցի առաջին դասարանի, ուսուցչուհի Կարինե Բաբայան, պարզ ճշմարտություն։ Եթե մայրենի լեզուն չլինի, մեր ժողովուրդը նույնպես չլինի։ Ինչ տարբերություն թե ով ենք, ինչ կասկ, միայն թե ապրենք, ասում են ոմանք։ Բանել հենց այդ թե որ չենք ապրի մենք, ազգերը ծարչեն, որ խաչածեղենք։ Երկու մրգերից նոր մրգը ծնվի, բայց երկու ազգից նոր ազգ չի ծնվի։ Ով ցանկանում է, որ հավերժ ապրի, մայրենի լեզուն պետք է պահպանի, իսկ ով չի կարող վաղը կամ հիմա, իր ժողովրդին պատասխան կտա։ Հայ լեզու, Կարտասանի Բալբոա դպրոցի 6-րդ դասարանի աշակերտուհի Ավետիքյան Լիլիթ, ուսուցչուհի Լուսինե Ղազարյան։ Ուր էլ գնամ դու ինձ հետ ես, իմ ոսկերնիկ հայ լեզու, դու իմ հոգում, էությունում, ապրում ես իմ հայ լեզու, ինչքան օտար լեզու խոսեն, ու նրանցով ես հմայվեմ, նրանց վրա դու ես իշկում, դու ես ծոլում իմ լեզու, մի օր թե քեզ ես չպաշտեմ, էությունս կխամրի, թե չխոսեմ քեզնով մի օր, իմ հոգին կխորտակվի, քեզ պահեմ հոգուս խորքում, քեզնով ապրեմ մի ողջ կյանք, ուր էլ գնամ դու ինձ հետ ես, շքեղագույն մայր լեզու։ Բեմ ենք հրավիրում Մելիքյան Լիաննային, Մաունթեն Ավենյու դպրոցի 6-րդ դասարանի աշակերտուհի, ուսուցչուհի Կարինե Դովլաթբեկյան։ Մեր լեզուն, մորոս լեզուն թել չսիրեմ, ուրիշ ինչով երկս երկեմ, մորոս լեզուն ոն չսիրեմ, այդ լեզուն իմ հայրենն է, մենք այն հայի դուրը կետանք, ով խոսում է հայրեն, նրա շեմի հողը դառնանք, ով հիմք ունի հայրեն, նրա այգում բրբու դառնանք, ով վարդ ունի հայրեն, նրա ձեռքի սազը դառնանք, ով երգում է հայրեն, նրա ձեռքի գիրկը դառնանք, ով գարթում է հայրեն, ես այն հային հոգիս կտամ, ով խոսում է հայրեն։ Ծրագիրը շարունակում են Կոլոմբոս դպրոցի 4-րդ դասարանի աշակերտուհիներ Լարա և Էմա Գալստյանները, ուսուցչուհի Անի Սեդրակյան։ Այս գարնան հետ, այս սաղկունքի, այս թրջնակի, այս արվակի, հետն այս երգի ու զարթոնքի, բացվեց լեզուն իմ անկիկի,
8-6 բար մի անգին հայկյան լեզվից մեր սրպազան, ասես մասունք հաղորդության դիպավ մանկանը շրթունքին։ Լսիր որդիս պատկան որպես, սիրոքոմոր խոսկը սրտանց, այսօրվանին թանցնում եմ կեզ, հայոց լեզուն հազարագանց։ Կտրել է նա հանց ասխալույս երկնքները ժամանակի, շարաչել է խրովախույս սլացկի հետ հայկյան նետի, ում մեսրոպի սուրբ հանճարով դարձել է գիր ու մագաղատ, դարձել է հույս, դարձել դրոշ, պահել երդը մեր անաղատ, նրանով է մրմնջացել հայ պանդուխտը վերքն իր սրտի, նրանով է որոտացել կրվի երկն իմ ժողովորդի, նրանով է մայրը շճահել ինձ օրորոց դրել մի օր, հիմա եկել քեզ է հասել նրա կարկաչը դարավոր, բաց շուրթեր խոսիր անգին, չիր դայլայլիր իմ սիրասուն, թող մանկանաք քո շուրթերին մեր ալեհեր հայոց լեզուն, պահիր նրան բարձրու վճիտ Արարատի սուրբ ձյունի պես, պահիր նրան սրտիտ մոտիկ քո պապերի աջունի պես, ու ոսոխի զարկիցը սև դու պաշպանիր կրծքովդ նրան, ինչպես մորդ կպաշպանես, թե սուր քաշեն մորդ վրա, ու տես որդիս ուրել լինես, այս լուսնի տակ ուրել գնաս, թե մորդ անգամդ կիցը թանես, քո մայր լեզուն չմորանաս։ Մարդիկ, ես հայ եմ, մաշտոց եւ գայ եմ, եկել եմ հնից, տեսել եմ ավեր, տարել եմ ցավեր, բայց ապրել նորից, հիմա իմ ուժը մեծ է, քան հուշը մեծ է անհունից, եւ նույնիսկ չարն էր վախենում էին անմահությունից, մի դերքից գիրք է, մի դերքից միրք է, իսկ սրտում երազ, որ մասի սարը չմնա հեռու, շոյեմ ձեռքով այս, խոսեմ նրա հետ մայրենի լեզվով, հասկանամ նրան, ու այբու բեն էին փոքրիկ ձեռքով, շախ տամ ծաղկի պես լան ջին մեր լրան։ Մեր լեզուն, Կարտասանի ջան մարշալ դպրոցի երկրորդ դասարանի աշակերտուհի Մարկոսյան Նարե, ուսուցչուհի Աննա Կիրակոսյան։ Մեր լեզուն մեր խիշտն է դա, սուրբաց մեր սեղանի, մեր հոգու կանչն է արդար, ու համը մեր բերանի, մեր լեզուն ծուխտն է մեր տան, մեր կշիրն աշխարի մեջ, նա աղմ է մեր ինքնության, էության խորհուրդը մեր, մեր լեզուն արյունն է մեր, արյունից ավելի ցանկ, մեր բուրմունքն ու գույնն է մեր, մեր լեզուն մենք ենք որ կանք, նա պիտի մեր առաջին ու վերջին սերը լինի, ինչ ունենք էլ աշխարում, որ այսքան մերը լինի։ Մանգասարյան Դանիել, Լակրասանտա դպրոցի 5-րդ դասարանի աշակերտուհի, ուսուցչուհի Կարինե Բաբայան, Մասիսին։ Բոլոր ազգերը թող հասնեն լուսին, միայն թե հայը հասնի Մասիսին, միայն թե Արաքսն հայրեն հոսի, միայն թե Մասիսը հայրեն խոսի, միայն թե ազատ տեսնե Մասիսին, թող բոլոր ցեղերը հասնեն Մարսին։ Երկ իմ հայոց երկիր,
կատարում են Ջոն Մարշալ Լեռնին Քասլ Ֆրիման Վերդուգո Ուդլանդ դպրոցի աշակերտները։ Մտնում կորած խրճիտների